Բարձր սարգելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ, իհարկե պարոն Հատևոսյանը կարևոր հարցեր էր կարծես թե պարոն Ավետիսյանը կարծես թե բարձրացնում, բայց ես չհասկացա ինչու գոռալով, եւ հենց սրա մասին եմ էլի ուզում խոսեմ։ Ուզում եմ խոսեմ առասարակ խոսքի արժեքի մասին, հարգելի գործընկերներ, անդադար մենք նույն ցիկլի մեջով ենք կարծես թե անցնում, գալիս են այստեղ խորհրդարանում ներկայացված ընդդիմադիր ուժերը, բայց իմ խորին գնահատմամբ ռևանշիստական ուժերը խոսում են, օրինակ, բովանդակային հարցերից, խոսում են, որ եկեք կարծիքներ հայտնենք, իրար չանվանարկենք եւ այլն, բայց նույն բանը ինչ է եղել պարոն Օհանյան։ Ռևանշիստական ինչ։ Դե հիմա տեղից մի եկեք բոլորով ես մենակ, հա, ոնց է ելույթ եմ ունենում, ամբիոնի մոտ եմ։ Սա քաղաքական թիվ 1 ամբիոնն է, եւ ես ձեզ կոչ եմ անում եւ հորդորում եմ հարգել այս ամբիոնը, եւ դուք էլ լռեք, երբ որ ես ելույթ եմ ունենում։ Հանգիստ։ Ոնց է դա։ Պարոն Վարդևանյան, հանգիստ։ Ժողովուրդ ջան, հանգստացեք։ Պարոն Հակոբյան, այստեղից արձագանքելը կարող ա, պարոն Օհանյան, ինչի՞ համար եք ես անում։ Ինչ եք տեղից արձագանքում։ Խնդրում եմ այլևս նման գործառույթ։ Ուրեմն Տիկին Գյուրեղյան, հանգիստ, հանգիստ Տիկին Գյուրեղյան, ես ձեր խմբակցության ղեկավարի հետ եմ խոսում, հարգալից վերաբերմունք ունեցեք։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ տեղից այլևս չարձագանքել եւ պարոն Հովանեսյանի ժամանակը նորից դրեք, որպեսզի իր ելույթը կարողանա ձևակերպի։ Խնդրեմ։ Ես հենց սրա մասին էի խոսում, խոսքի արժեքի մաս, եւ մեր բոլորի ուշադրությունն ուզում եմ հրավիրել խոսքի արժեքի վրա, որովհետեւ երբ որ մենք ինչ որ մի բան ասում ենք, ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, այդ խոսքի հետևանքները դրական եւ բացասական իմաստով իրենց արտահայտումն են ունենում ամենատարբեր իրավիճակներում։ Եվ դրա համար ես առասարակ կոչ եմ անում, որ բոլորս էլ առասարակ ֆիքսել ենք, որ հիմնականում խորհրդարանում ներկայացված ռևանշիստական ուժերը միշտ բովանդակության հետ խնդիրներ են ունենում, ամեն դեպքում ես այդպես եմ ֆիքսել, որովհետև փորձում են իրենց մտքերը համեմել հիմնականում իրականության հետ կապ չունեցող հայտարարություններով, եւ ես կոչս նրա մասին է, որ գիտեք, բոլորը ձեզ տեսնում են, բոլորը ձեզ լսում են, բոլորը գիտեն դուք ինչի մասին եք խոսում, եւ շատ բացահայտ եւ ակնհայտ մեկ վարկյանում մարդիկ միանգամից իրենց գնահատականը տալիս են ձեր ասած խոսքի մասին, եւ հետագայում էլ արդեն դրանք իրենց հետևանքներ են ունենում ռեալ կյանքում։ Եվ ավելի կոնկրետ լինեմ, որ ասացներս ավելի ընկալելի լինի, օրինակ այսօր, օրինակ Տիկին Վարդանյանը իր հարցադրումը համեմում է մի արտահայտությամբ, ասում է ձեր վարչապետը ասել է փող չկա, գնա չկա, կարտոֆիլ չեք կարողանում ուտեք, կանաչի կերեք։ Ասենք բոլորս գիտենք, որ նման բան որևէ մեկը երբեք չի ասել, եւ բացահայտ է, որ այս արտահայտությունը սուտ է։ Այսինքն ինչ իմաստն ունի ստով համեմել ձեր հարցը, եւ դրանով ինչ եք դուք շահում, ոչինչ չեք շահում, այլ ընդհակառակը, ես կարծում եմ ավելի շատ մենք ենք շահում, քան դուք։ Կամ երեք աղվանը Վարդանյան գալիս է այս ամբիոնի մոտ, ու իրան թույլ է տալիս, օրինակ արտահայտություն անի իշխող քաղաքական մեծամասնությունը, մեծամասնությանը ժողովրդի քվեն ստացած ուժին, ասում է գնացեք, չգիտեմ քանի տոկոս թանկացած սող կերեք եւ չգիտեմ լացեք, ինչ արեք, եթե մենք հիմա սկսենք այս դիսկուրսը անել եւ խորանալ թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ անի, ես կարծում եմ մենք շատ հեռու կգնանք, դրա համար ես առաջարկում եմ ես քննարկման մեջ չմտնենք թե ով ինչ պետք է ուտի եւ հետո ինչ պետք է անի, մանավանդ պարոն Վարդանյանի հետ կապված։ Նաեւ երեք էլ մի շատ վտանգավոր արտահայտություն այստեղ հնչեց պարոն Գեղա Մանուկյանի կողմից, ես կարծում եմ պարոն Մանուկյանի կողմից արդեն ավանդույթ է դարձել, երբ որ լեզուն մտքից առաջ է անկնում, այսինքն ի՞նչ է նշանակում ասել, որ անկախության օրվա միջոցառմանը բաժանվել է ժողովուրդը երկու մասի, մի մասը ժողովուրդներ, մի մասն էլ անհասկանալի մարդիկ էին, որոնք նստած էին հրապարակում։ Դուք գիտեք, որ այդ հրապարակում հրավիրված էին օրինակ զոհված զինծառայողների, վիրավորված զինծառայողների եւ պատերազմին մասնակցած մարդիկ։ Այսինքն դուք այդ մարդկանց եք ասում, ի՞նչ եք ասում, դուք հասկանում եք ի՞նչ եք ասում, դուք հասկանում եք, որ ռեալ կյանքում հենց ձեր համար սա կարող է շատ վտանգավոր հետևանքներ ունենա։ Այսինքն ինչի մասին ենք մենք խոսում։ Ես կոչ եմ անում բոլորիս հասկանալ ինչ ենք խոսում, կոչ եմ անում բոլորիս, որ մեր լեզուները մեր մտքից առաջ չեն գնի, հարգելի գործընկերներ, արժևոր ենք խոսքը, որովհետև ինչ որ մի օր, ինչ որ մի տեղ, ինչ որ մի ձև, դա իր
հետևանքը դրական կամ բացասական իմաստով ունենալու է եւ պարոն Մանուկյան վերադառնալով ձեր հարցին ես գիտեմ որ դուք չեք սիրում որ հարցերից շեղվում են կներեք դրա համար բայց այս թեման ծնվեց նաեւ ձեր հարցի պատասխանի ընթացքում պարոն Մանուկյանը ես միշտ ասում եմ որ պարոն Մանուկյանը քայլող ինստիտուտ է որովհետեւ ամենաքրտնաջան աշխատող մեր պատգամավորներից է եղել եւ ամենաարդյունավետ Այս իմաստով ես պատիվ կունենամ այսօր քվյարկելու ձեր օգտին պարոն Մանուկյան եւ շնորհակալ եմ ձեր թեկնածությանը որ համաձայնություն տալու որպեսի քաղաքացիական պայմանագիր առաջադրի ձեր թեկնածությունը շնորհակալություն